Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի այսօր կայանալիք նիստի օրակարգում մարզպետների նշանակման հարցն է։ Հանրապետական մարզպետները հավանաբար վերանշանակվելու են, իսկ ԲՀԿ-ական մարզպետների փոխարեն որոշ տեղեկությունների համաձայն Գեղարքունիքի մարզպետ է նշանակվելու ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր կուսակցության Գեղարքունիքի տարածքային կազմակերպության խորհրդի նախագահ Ռաֆի Գրիգորյանը։ Վայոցյանի մարզպետի թեկնածուները հանրապետականում երկուսն են՝ Վայքի քաղաքապետ Հարություն Սարգսյանը և ՀՀԿ Վայոցյանի տարածքային կազմակերպության խորհրդի նախագահ մարզպետի տեղակալ Սամվել Թարվերզյանը, թե այս երկուսից որ մեկը կստանձնի մարզպետի պաշտոնը, կորոշի գործադիր մարմինը այսօր կայանալիք նիստում։